հետևի մասն է, ուրեմն տան։ Հիմա նաև ներկում եմ պատը պարապությունից ելան, դրա համար ամեն ինչ կարքին չի, ծաղիկների մասը, որոնք որ տգել ենք նոր այս տարի, այսինքն սկողն արդեն խաղողները, որ արդեն ետած են, մեծ վարդերը այս կողմը սենց, հետո այս կողմը նորից, այս իմ լավրովի լիստներն է, ասենք բոլորը գերանյաների տեսակներ, ինկլյուդին Մարոկոից, Հայաստանից բերված գերանյաներ, այս պատը քանի որ ներկել եմ երեք, դրա համար հիմա երկու ձիթապտղի ծառերս, այսի սխտորներն է, որ նոր ենք ընկել տմամայից, որ դիտանենք վերև, սա արդեն տան դիմացն է, ստեղ էլ ծաղիկներ, բայց նոր կնգացները դեռ բնականաբար չեն աճել, այս գերանյաներն ենք նոր տնգել ամբողջ, պալմայի տակերն էլ սրանք էլ, պալմայի տակերն էլ ունենք լիքը տնգած նոր ծառեր, իհարկե այս կողմը սենց, այս էլ է նորվա նկարված իմ տեղը, ինձ որ փարկ ասում, որ այգու մեջ ենք, այս էլ նենց լավ հոտ ագալիս, այս սեղանն էլ երեկ պատերի ներկեցի, չգիտեմ ճիշտ արեցի թե չէ, բայց կարծեմ թե լավ է եղել